Որովհետև Նիկոլ Փաշինյանը, ի տարբերություն հայ ժողովրդի շատերի, դեռևս շատերի, գիտի, թե ինքը ինչ հանցագործություններ է արել հայ ժողովրդի հանդեպ։ Եվ նա ընտրություններով չի գնալու, ես ձեզ վստահ ասում եմ։ Ընտրություններով նա չի թողնելու, պաշտոնը չի գնալու։ Մինչև փողոցային լայն զանգվածների մեծ ճնշում չլինի իր նկատմամբ, նա չի գնալու։ Եվ հետևաբար այդ երկու նույն բանն եք ասում, ինչ որ ասում են իմպիչմենտի նախաձեռնողները, որ ընտրություններով Հայաստանում իշխանություն չի փոխվել։ Բայց առանց այդ հետևաբար ստացվում է եւ Փաշինյանը, ի դեպ Փաշինյանը միջազգային դերակատարներին խնդրել էր իրեն բերողներին, հա, ըստ օդում կախված լուրերի, որ ինքը ընտրություններով գնա, որ այդ զայրույթի զոհը չդառնա, հա, որտեվ այդ մարդիկ չեն ներելու։ Իր գործողություններով ստիպում է, որ դրան գնան մարդիկ։ Այո, տեսեք, բայց ինքն էլ է ասում, որ 26 թվականին ընտրություններով հերթական։ Հայաստան դաշինքն էլ է ասում, սա է խնդիրը, բայց մյուսները գիտակցում են, որ ուզուրպացնողը, իշխանություն ուզուրպացնողը, մարդը, որ այս ամեն ինչ, այս աղետը բերեց ու ամբողջ ուժային համակարգը իր ձեռքին է, հա, սպառնում է KGB-ի պատվալով, այս կողմենքով, այդ մարդը, հա, չի ընտրություններով չի թողելու որևէ մեկը հաղթի։